Համաշխարհային բանկի միջազգային ծրագրերի ինտերակցիան Հայաստանի Հանրապետության կառավարության եւ շահառուների համաֆինանսավորմամբ մարզերում իրականացվում է համայնքների գյուղատնտեսության ռեսուրսներ կառավարման եւ մրցունակության հնգամյա վարկային ծրագիրը։ 2011 թվականին ներդրված ծրագիրը նախատեսվում է ավարտել 2016-ին։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 21 միլիոն ԱՄՆ դոլարից ավելի։ Մինչ օրս անցկացված 5 փուլի ընթացքում հաղթող է ճանաչվել 37 ծրագիր։ Ծրագրերի իրականացման ընթացքում ստեղծվել են կոոպերատիվներ, որոնց տրամադրվել են գյուղատնտեսական սարքավորումներ, կատարվել է արոտավայրերի ջրարփեացում, անասնաբուժների վերապատրաստում, ինչպես նաև անցկացվել են մի շարք սեմինարներ եւ խորհրդատվական ծրագրեր։ Ծրագրի արդյունավետությունը գյուղացին սեփական մաշկի վրա է զգացել։ Խոտ հունձը արժեր 600 դրամ։ Մի սոդինը, իսկ կոոպերատիվը 300 դրամով հնձում, հավաքը 400 էր 200-ով հնձում։ Նախատեսված աշխատանքների հիմնական մասն արդեն կատարվել է։ 55 համայնքում իրականացված խնայողությունների հաշվին 4 միլիոն ԱՄՆ դոլար է խնայվել։ Դա իր հերթին համայնքների թիվը 30-ով ավելացնելու հնարավորություն է ընձեռում։ Գյուղատնտեսական ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրեն Գագիկ Խաչատրյանն այն համոզմանն է, որ ծրագրի ավարտից հետո յուրաքանչյուր համայնքում կենդանիների կատնվածությունը եւ մսատվությունը պետք է ավելանա 25-30%-ով։ Ծրագրի իրականացումը հնարավորություն կտա բարձրացնել արդյունավետությունը եւ բնականաբար եկամուտները եւ աղքատության կրճատման այդ ամենակարևոր ուրեմն խնդիրներից մեկն է։ Ծրագրի շրջանակներում ստեղծված կոոպերատիվներին գյուղտեխնիկան տրամադրվում է 50% համաֆինանսավորմամբ։ Նրանց օգնում են նաև բարերարներ, կոոպերատիվի վրա մնում է ընդամենը 20% պարտավորություն։ Արդյունավետության բարձրացման պարագայում միայն մթերման խնդիրը առաջանում եւ գյուղացիները բարձրացնում են գյուղ մթերքի իրացման խնդիրը։ Նախատեսվում է սպանդանոցների, կաթի հավաքման կետերի ստեղծում եւ վերամշակման կետերի հիմնում։ Սունեն Արենց, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։